ձեր եք առնում, լավ հայտարարությունը դա անհարմար է, որ այդպես բան եք ասում, անի ջան, ասեմ ինչի։ Նախ սիլ ջուրը եւ ընդհանրապես պետական, նորից խնդրում եմ ձեզ, պետական մարմիներում նայեք, ես կարծում եմ 200 անգամ սիլ ջուրը քիչ կլինի, քան մնացած վաճառող ջրերը, հայտարարություն է, նշանակում է ընդհանրապես պետք է այդ ընտանիքը թողի Հայաստանից գնա։ Սիլ ջուր չէ, դուք հասկանում եք ինչ եք ասում, սիլ ջուրը իր ծավալներով 1000 անգամ զիջում է մնացածին, թե պետական պատվերների առումով, թե ընդհանուր այլ կազմակերպություններում վաճառքի առումով, ծիծաղելի է։ Լավ չէ, ես մի բան ասեմ ձեզ, ես կարծում եմ պետք է նման ընտանիքները հեռանան այս երկրից, անհնար է, որտեղ չէ, ես ինչ անի, ես մարդը, եթե կազմակերպությունը ջուրը արտադրում, 1% ջուրը վաճառի, մնացածը 99, դուք այդ 1%-ին վերցնում եք ու ամեն օր ասում եք բավ սիլ ջուրը, հայտարարություն ասա, չի կարա, ու նույնն էլ բանի ապահովագրականի մասով, դուք չեք նայում մնացած կազմակերպությունների այլ պետական մարմինների հետ ինչ պայմանագիր են կնքել, եթե կապված ասուքի այս անի հետ, ասում եք տեսեք, բայց այդ կազմակերպությունը հարկ վճարող է, նա էլ աշխատակիցներ ունի, նա էլ գին տալիս, ինչ եք ուզում այդ կազմակերպություններից, եւ ես խնդրում եմ, եթե մի այլ օրենքի խախտում կլինի, հերն անից է ով ուզում ալինի, մեր ընտանիքի կառույցը կլինի ցանկացածինը, բայց ոչ թե բերում եք, ասում եք, այ տեսեք, հիմա ձեզ մի բան ասեմ, դուք ինքներդ տեսնում եք ամբողջ Հայաստանի պետական մարմիններում այլ ջրեր ա դրված, լավ ի՞նչ անի, այդ գործանը փակեն այդ մարդիկ, եթե սկի 0.1% էլ չի լինի նա վաճառքը, տարվա կտրվածքով եմ ասում, ես չգիտեմ, ես ընդհանրապես բիզնեսից կիլոմետրերով հեռու, ես ընդհանրապես չեմ էլ հարցնում, այլ մարդիկ են կառավարում։